Մանկության համար կարևոր հայտնագործություն էր կինոյի գյուտը, որի արշալույսը ծագեց Ֆրանսիայում։ Երկար ճանապարհ անցավ ֆրանսիական կինեմատոգրաֆը, ի հայտ բերելով փայլուն անհատականությունների մի ողջ համաստեղություն։ Դժվար ու փշոտ է կինոյի ուղին, և ոչ բոլորի առջև է բացվում այդ գայթակղության դռները, նամանավանդ խստապահանջ և բարձրաճաշակ արվեստների մայրաքաղաք Փարիզում։ Համաշխարհային կինեմատոգրաֆիայի կենսագրության մեջ հավերժացել են բազմաթիվ տաղանդավոր ու վառ անհատականությամբ օժտված հայորդիների անունները։ Ֆրանսիական ամենահեղինակավոր թերթերն ու ամսագրերը միշտ անդրադարձել են կինոաշխարհին ու նրա նորություններին, կինոաստղերին ու նրանց կյանքին։ 1982 թվականին Ֆիգարո թերթում մի հոդված է լույս տեսնում, որն այսպես է սկսվում. «Այս խորաթափանց հայացքով հայը Ֆրանսիան դարձրեց իր երկիրը, բազմաթիվ ֆիլմեր ու միշտ հաջողությունը ուղեկցում է նրան. Հանդիպում, պահապան հրեշտակները, բժիշկը, արծաթե աչքերով մարդը, ժամադրություն, Մեդուզայի տարին, այցելուները, սրանք բազմաժանր ֆիլմեր են, քանզի նա ձեռք է մեկնում բոլոր ժանրերին. Նրան հետաքրքրում է ամեն ինչ, ու այդ ամենի հիմքում նա դնում է իր սերը, անմնացորդ նվիրումը. Նա աշխատում է միայն նրանց հետ, ում սիրում է. Սոֆի Մարսո, Կատրին Դենյով, Ալեն Դելոն, Ժերար Դեպարտիե, կինոբեմադրիչներ, Անրե Թեշինե, Ժան Պուարե, Լորան Թուելի։ Նրանք, ովքեր համտեսում են նրա հետ աշխատանքի հաճույքը, այլևս պոկ չեն գալիս։ Նա բարեհամբյուր է, բայց ոչ փափուկ մարդ, երբեք չի ներում, երբ իրեն դավաճանում են, ու միևնույն ժամանակ անմնացորդ նվիրվում է նրանց, ովքեր իր կողքին են։ Այդ խորաթափանց հայացքով հայը Ալեն Թերզյանն է, այսպես է ավարտվում հոդվածը։ Ինչպես ֆրանսիական, այնպես էլ համաշխարհային կինեմատոգրաֆում մեծ ճանաչում և հեղինակություն է վայելում ֆիլմարտադրիչ Ալեն Թերզյանը, որի ավանդը հսկայական է, հատկապես ֆրանսիական կինոյի զարգացման և առաջընթացի գործում։ Մենք Ֆրանսիա ենք 1923-ին սկսյալ, բայց մենք բունը ախացխայ ենք, ախացեց առաջ Էրզրում, ախացացին են դուք երեկ կովգասի ժողովուրդ առասրակ Էրզրում են եկած է և 1828-ին գաղթած են, երբ ուրեմն թուրք և ռուս պատերազմեն, հետո ռուսը շահիցավ, կարողացան խնդրեցին ուրեմն ցարին, որպեսի անցին Կովկաս։ Ալենի ծնողները հանդիպում են պարեհանդեսում, և այդ հանդիպումը բախտորոշ է լինում։ 1947 թվականին նրանք ամուսնանում են, ունենում երկու զավակ, աղջիկը Վարդուհին և Ալենը, որը ծնվել է 1949 թվականին։ Բայց ծնողները շուտով բաժանվում են, և երեխաների դաստիարակությամբ զբաղվում է մայրը, Հրանուշը, որը ֆրանսերենի ուսուցչուհի էր։ Նա միաժամանակ լինելով դպրոցի տնորեն, շատ խիստ էր ու մեծ ուշադրություն էր դարձնում երեխաների ուսմանը։ Ալենը ստանում է դասական կրթություն, նրա առաջին մասնագիտությունը մանկավարժությունն է, 22 տարեկանում արդեն դասավանդում էր դպրոցում։ Հայր, խաղարդում սամերը և հայրեն գիտեր, որտեղ մայրիկս կա, մայրիկս հայրեն գխոսիր, շատ կես ֆրանսերեն գխոսիր, ռուսերեն և անգլերեն գիտեր, բայց ֆրանսերեն չգիտեր, բայց ուրեմն երկու երեխաներ, թե Վարդուշը, թե ուրեմն որը բուն անունը Գևորգ է, բայց Գևորգ Անտանիկ և Ալեն, Ալեն ավելություն է, ոզի մի բացարով Ալեն գիտեր, ուրեմն երբ դպրոց գնաց շատ ուշիմ երեխա էր և շատ դիսիպլին է, և երբ որ դպրոց գերթար գիտեք, ասա բակալավրիա գալսեն, որոշ տարիք էր գա, 13 տարեկանին 3-րդ դասարանն էր, մեր այստեղ դասարանը հարավակը, դուք մեկ են 10 գերթակ, մենք 10-ն մեկ միջն են, և 13 տարեկանին, այսինքն ուրեմն արդեն 3-րդ դասարանն էր, ինչ որ 15-16 տարեկանին կար, շատ ուշիմ, շատ վա, բայց նույն ժամանակ է շավազան չար, չար և շալախոս, շալախոս, եթե մարդ չունար, իպ ոտի մեջ, շատ շատախոս, այդ շատ սպորտիվ, շատ, բայց տասերվում ժամանակ
ուշպան չգայնակ տաս։ Լուրություն, դունի մեջը պետք է չենք ճանձվու շարժիր։ Ալեմը տաս կսովի։ Եվ շատ առաջ Kuzer sinemaya meşhur kalır. Ben zamanla gizim etmiyorum. Tıpkısı kına. Tarsayız sürde. Diplom ne eder? Hedog ödesten. Yif inşir mi? Ruhu meşhur sıradır. Yerav. Kamaz, kamaz, kamaz. Yerav. Es hasap. Bas nahkanla sinemaya aşkalıru. Baner. Sorbon. Profesör ver. Atlas kıtan. Artın. İnç kıta savandı. İnç bes? İnç kıta savandı. Ander. Cinema. Որմոնք գկրեին, ներգասունեին, պրոդուկցիոներ, չիտեմ, 15-20 դարեկան էի, 15-17 դարեկան էի, բաշոգ անցուն էի, և գիտեի, պանմը գրնայի ընել, չիտեմ, ինչ պիտի ընեի, համա, գիտեի, և շատ սպոր գնեի, Volleyball, tennis, artisti head. Belmondo, Delon, Lelouch, Adonis head. Եվ ադոնք ինձ եսին էգուր, ես կարձեմ, ադոնք գուզեին, որ շարնագենք սպոր ընել, ես ալ գուզեի երտալ իրենց head շարնագել սինեմա ընել, վերջապես սպոր և սինեմա որենք իրար head, և Delonin head հինգ ֆիլմ շիներեմ, Ճակատագրի բերումով սպորտային ակումներից մեկում ծանոթանում է Ժան-Պոլ Բելմոնդոյի, Լինո Վենտուրայի, Ալեն Դելոնի և Կլոդ Լեյլուշի հետ և դառնում նրանց ընկերը։ Մեծ դերասանները նրան ուղություն են ցույց տալիս ու լույս պարգևում, ու սկսվում է նրա երկակի կյանքը։ Առավոտյան դպրոցում ուսուցիչ, ազատ ժամերին որպես կինոբեմադրիչի ասիստենտ։ Հետո լինում է Կլոդ Լեյլուշի օգնականը։ Որոշ ժամանակ լինում է Կլաուդիա Կարդինալեի վարորդը, սիրահարվում դերասաններին ու իրեն էլ սիրել տալիս։ Այս միջոցին 105 ֆիլմ շիներեմ։ 105 ֆիլմ։ 105։ 105-րդը գոչվի Le Premier Cercle։ Այսօր մենք հոգեհանգստի պաշտոն կատարեցինք Ջեսի Մալաքյանի, աշխարհին զոհ դարձավ, աշխարհի չարությունների պատճառով։ C'est mon fils, Anton. Un jour ou l'autre, c'est toi qui devras reprendre les affaires. Ալեն Թերզյանի նախաձեռնությամբ և գլխավորությամբ նկարահանված նրա վերջին 105-րդ կինոնկարը առաջին օղակ ֆիլմն է, որի ռեժիսորն է Լորան Թուելին։ Էկրան բարձրացավ 2009 թվականին մարտ ամսին։ Սա մի հայ ընտանիքի պատմություն է, ասում է Թերզյանը։ Ֆիլմի սկզբում ներկայացնում ենք իրական պատմական փաստեր 1915 թվականին տեղի ունեցած հայերի ցեղասպանության վերաբերյալ։ Միլիոնավոր մարդիկ մորթվեցին, իսկ նրանք, ովքեր փրկվեցին, ապաստան գտան օտար երկրներում, հիմնականում Ֆրանսիայում։ Ֆիլմը Մալաքյան ընտանիքի մասին է, որտեղ ընտանիքի հոր դերում խաղում է Ժան Ռենոն։ Այս ֆիլմով ես իմ հարգանքի տուրքն եմ մատուցում Անրի Վերնոյին, իմ ավակ ընկերոջը, որին շատ եմ սիրել։ Եթե այս ֆիլմը գանգստերների ընտանիքի պատմություն է, պիտի ասեմ, որ նրանք պատվարժան գանգստերներ են, որովհետև եթե կյանքը նրանց նկատմամբ այդքան դաժան չլիներ, ու նրանք էլ իրենց հերթին մի քիչ համբերատար լինեին, կդառնային գիտնականներ, բժիշկներ, դասախոսներ։ Ի դեպ, այս ֆիլմում մի շատ հուզիչ տեսարան կա։ Միլո Մալաքյանի ողջ ընտանիքը հայկական եկեղեցում պատարագի է մասնակցում։ Առաջին անգամ պատմության մեջ ֆրանսիական ֆիլմում հայր մերն են երգում։ Նա։ Պատմություն մնե որ շատ գսիրեմ աս 105-րդը, որտեղ Ժան Ռենոյին շատ գսիրեմ եւ Ժան Ռենոն մեզ մամայիս մեծ էր։ Մեզ մամաս միշտ գսեր հայերեն խոսեք, շնոր, ինչպես գսեր,
պետքի մարտավարի մարտավարի շնորհքով շնորհքով լալ շատ ասանք շատ շիդակ պետք է լայնք ես շիդակի շիդակի Տերզյանի անցած ամբողջ ուղին լի է պաթոսով կինոարտադրիչը միջանկյա լողակն է կինոդերասանի ու հասարակության միջև նա սիրով է աշխատում մարդկանց հետ մարդիկ ինձ հետաքրքրում են ասում է Ալենը Ես հիանում եմ նրանցով, ովքեր գագաթին են, բայց հասկանում եմ, որ նրանք, ովքեր ալիքի տակ են, ավելի հետաքրքիր են, քանզի ապրում են ալիքի վրա բարձրանալու գաղափարով։ No. Tu veux que je t'aide? Տերզյանը աշխատել է շատ նշանավոր դերասանների եւ կինոբեմադրիչների հետ։ 1985 թվականին Անդրե Թեշինեի հետ իրականացրած «Ժամադրություն» ֆիլմը, չնայած նրան ոչ մի եկամուտ չբերեց, բայց հետո արժանացավ Կանի գլխավոր մրցանակին։ Իսկ 1993 թվականին արտադրած «Այցելուներ» ֆիլմը ունեցավ 14 միլիոն հանդիսատես։ Սա ապշեցուցիչ երևույթ էր ֆրանսիական կինոյում։ Իսկ տաղանդավոր դերասան Կլավիեն, որին Թերզյանը համարում է ֆրանսիական կինոյի Չարլի Չապլինը, իր փայլուն դերակատարումով դարձավ ֆիլմի հաջողության պատճառը։ Այս ֆիլմն էր, որ Ալեն Թերզյանին համաշխարհային համբավ բերեց։ On connaît le cliché du producteur avec le cigare à la bouche et les Մեր հյուրն է նշանավոր կինոարտադրիչ Ալեն Թերզյանը, որի արտադրած «Այցելուներ» ֆիլմը ցնցող տպավորություն թողեց եւ նոր էջ բացեց ֆրանսիական կինոյի պատմության մեջ։ C'est comme tout, moi je crois pas qu'il y a d'école pour un gamin pour devenir pilote de Formule 1 et puis un jour il y a Կյանքում ամեն ինչ կապված է ցանկության հետ։ Եթե այն ունես, կհասնես ամեն ինչի։ Ես այդ գիրքը դրել եմ կինոյի մեջ։ Պետք է քաջություն ունենաս, գնաս առաջ։ Լինում են եւ պարտություններ, եւ հաղթանակներ։ Ես պայքարեցի ու իրականացրի իմ երազանքը։ Իմ մասնագիտությունը օթաչուի նման է։ Արագության տակ պետք է կարողանաս պահել հավասարակշռությունը եւ ճիշտ կողմնորոշվես։ Չպետք է մոռանալ, որ այդ ֆիլմը դուրս է գալու լավագույն էկրաններին, իսկ դրա համար ողջ աշխատակազմը պետք է տարապի մի ցավով։ Բոլորը անեն իրենց գործը, վարակված լինեն նույն հիվանդությամբ։ Ահա թե ինչ է գրել երջանիկ կինոարտադրիչը վերնագրով հոտվացի հեղինակ Միշել Ստուվնոն։ Այցելուներ ֆիլմի համար Ալեն Թերզյանը արժանացավ տարվա լավագույն կինոարտադրիչը տիտղոսին։ Նա ամենասիրված, ամենագնահատված մարդն է Ֆրանսիայում, ու նրան շատերն են նախանձում։ Ինչպես նա ասում է, ֆիլմ արտադրելը ինձ համար ասես սիրավեպ լինի։ Ամիսներ է տևում, տագնապներ, կասկածներ, բռնկումներ ու հուսախապություններ, նյութական դժվարություններ։ Իմ դերասանները, իմ հեղինակները, իմ կինոարտադրիչները պետք է իրենց լավ զգան, որպիսի որևէ բան ստացվի։ Ես պետք է ապահովեմ նրանց հանգստության մթնոլորտը։ Սակայն այս ամենի կողքին շարունակում է հոտվածագիրը։ Ալեն Թերզյանը շատ խիստ է ու պահանջկոտ։ Մի անգամ նա իր գրասեղանի վրա տեսնում է թղթի կտոր, որի վրա գրված էր. Այ թե հոգիներս հանեց այդ Թերզյանը։ Այո, ես այդ առումով խիստ եմ, խոստովանում է նա։ Բայց չէ՞ որ կինոարտադրիչ լինել չի նշանակում առավոտից երեկո սիգար ծխել։ Ես սիգար ծխում եմ, բայց միևնույն ժամանակ անհրաժեշտ պահին անհրաժեշտ տեղում եմ։ Ալեն Թերզյանը Եվրոպական կինոարտադրիչների միության միավորման նախագահն է։ Աշխատանքի բերումով համագործակցում է թե արտադրիչների, թե արվեստագետների հետ։ Վստահող է ու հավատարիմ բոլոր նրանց հանդեպ, ովքեր աշխատել են իր հետ։ Նրան միշտ առաջնորդել է անսահման սերը կինոյի, դերասանների եւ ժողովրդական ֆիլմերի նկատմամբ։ Առավել քան երբևէ նա համոզված է, որ ֆրանսիական կինոն պիտի զբաղեցնի միջազգային կինոշուկայի 50%-ը։ Պրոդուկտորներուն նախական է, որտեղ օրգանիզացիոն կա եւ պրոդուկտորներուն համար գոխոսիմ ես ամբողջ ministre de la culture, premier ministre, président de la république, ամենց այդ գոհոսի 15 տարի է դա ես նախական եմ ֆրանսական պրոդուկտորներուն եւ շատ գոժվում սինեմային համար
Իմ այն հարցին, թե բոլոր պետական ու քաղաքական գործիչները, որոնց հետ մտերիմ եք ու միշտ հանդիպում եք, ինչպես են նայում Ալեն Թերյան հայի։ Դժվար է պատասխանը, որտեվ պրեզիդանտը նախակա Սարկոզին, իրեն գիտեմ, ասկ 30 տարի է, կճանշնանք իրարու, և միշտ շատ անուշ եղեր է հետոս, ուել, ընգեր էինք, հիմա նախական է, համա ընգեր էինք, և անմեն պան գիտե, գիտե վիլմերը, որ գշինեի, ուր սպորը, որ գնեի, իրեն մե առաջ, Ժակ Շիրակը շատ անուշ էր հետս։ Ֆրանսական նախականները միշտ շատ գսիրեն հայ ժողովուրդը։ Հայկական մտնոլորտը, որտեղ մեծացել և ձևավորվել է նա, մեծ ազդեցություն է ունեցել նրա կյանքի և մտածելակերպի վրա։ Ալենը միշտ եղել է մոր և մորաքույր Արաքսիայի ուշադրության կենտրոնում։ Ստացել է ճիշտ դաստիարակություն ու նաև շատ սեր։ Այսօր այդ ծեր կանայք նրա կյանքի անբաժան մասն են կազմում։ Նրանք նույն եռանդով հետևում են Ալենի յուրաքանչյուր քայլին, ուրախանում ու հպարտանում նրանով։ Հավաքում ու պահպանում են նրա գործունեության հետ կապված բոլոր տեսանյութերը, փաստաթղթերն ու լուսանկարները։ Եթե մայրս ու մորաքույրս ինձ կյանքի դասեր չտային, ես հիմա չգիտեմ որտեղ կլինեի, խոստովանել է Ալենը։ Նախագահական Միտերանը, որը Սիգա դվավ ինձ, լեժիոն դոնոր, Մոսիե Միտերան, լեժիոն դոնոր դվավ, ասիգա 20 տարի առաջ էր։ 20 տարի առաջ Միտերանը տվեց։ Այո, որտև ես պրոդուկտոր եմ, ով մեկ պատկեր մը գսեն լեվիզիտոր, ամբողջ աշխարհը քնած, շատ ֆրանսան հոբարդ էր, որ շատ աս ֆիլմը շատ, որ սուկսես եղավ։ Երբ 1994 թվականին Ֆրանսուա Միտերանը ինձ պարգևատրեց պատվոշականշանով, պատմում է Թերզյանը, ես վազեցի փնտրելու մայրիկիս, ընկերներիս, Դեպարդիեին, Ռենոյին, Կլավիեին։ Ելիսեյան պալատ մտնելիս ասացի մորս. «Դու հուզված ես»։ Նա ինձ պատասխանեց. 70 տարի առաջ մենք լքեցինք մեր երկիրը և եկանք այստեղ։ Մենք ջանք ու եռանդ չխնայեցինք, որպեսզի դու դառնաս այս նոր երկրի ու հանրապետության արժեքների լիիրավ կրողը։ Ու այսօր մեր հանրապետության նախագահը քեզ արժանացնում է պատվոշականշանի։ Նշանակում է, մենք վատ չաշխատեցինք։ Ալեն Թերզյանը լինելով կինոարտադրիչների միության նախագահը, նա միաժամանակ Արվեստների ակադեմիայի Սեզար կինոմրցանակաբաշխության նախագահն է։ Սեզարը մի ցուցափեղկ է, որն աշխարհին ցույց է տալիս ֆրանսիական կինոյի գերազանցությունը։ Մենք ցանկանում ենք օգտվել Սեզարի բարձր հեղինակությունից և կազմակերպել բազմապիսի միջոցառումներ, որպիսի հայտնաբերենք նորագույն տաղանդների ու հնարավորինս բացենք նրանց ճանապարհը դեպի կինոյի աշխարհ, ասում է նա։ Անմեն տարի երկու Սեզար կուտանք ամերիկյան ակտորի, այս տարի Շոն Պենը եկավ, Շոն Պենը Օսկար ունեցել էր Հոլիվուդ, եկավ և Դոստին Հոֆմանին մասնավորապես դվինք Սեզար դոնով ենք էր տեղեց, ինչ է, խնդ, ուրդ ու ինչ, չէ, խնդ ես, չեմ խոսի, նա, լմենցավ։ Խոսեք։ Չէ։ Եվ այս անգամ դուք տվեցիք Դոստին Հոֆմանին։ Դոստին Հոֆմանին, շատ, ինքը շատ արդյունք ունիր աչքերուն մեջ։
Mürzanage, Shadaveli, Shadaveli emotion ունեին, համա ինքը արդյունքն իր անչափ ուրախ էր, և մենք շատ ուրախ էինք։ Ալեն Դելոնի և Կատրին Դենյովի փայլուն դերակատարման շնորհիվ շոկ ֆիլմը մեծ հաջողություն ունեցավ, սակայն ինչպես Թերզյանն է ասում, պետք է ամեն ինչ սկզբից մինչև վերջ դնել ճիշտ հիմքերի վրա։ Մեր գործը մեծ ռիսկերի հետ է կապված։ Կինոարտադրիչը առաջին հերթին արկածախնդիր մարդ է։ Նա գիտի, որ իսկական հրաշքները թանկ հաճույք են, ու երբ գնում ես այդ հաճույքների հետևից, դա այնքան էլ անվտանգ զբաղմունք չէ։ Լավ ֆիլմերը պահանջում են լավ գաղափարներ, տաղանդավոր մարդիկ, ժամանակ և լավ ներդրումներ։ Pourquoi vous avez fait ça? Il ressemble tant que ça? Plus personne ne sait à quoi il ressemble. Je crois que vous allez être déçus. Je ne suis pas Anthony Zimmer. Et il vaut ça? Quoi? Tout ça, tout ce que vous faites pour lui? Et un homme qui vous aime devrait pouvoir risquer sa vie pour vous au lieu de rester dans son trou. Chiara, je suis sûr que vous m'avez pas tout dit. Vous allez vous faire tuer. Ալեն Թերզյանը մեծ ոգևորությամբ է խոսում նաև իր երկու տղաների, 17-ամյա Ալեքսանդրի և 10-ամյա Անտոնի մասին։ Երբ նայում եմ տղաներիս, ավելի շուտ ամերիկացու են նման, շեկ մազերով, մեծ-մեծ աչքերով։ Նրանք շարունակ Հայաստանի ու հայերի մասին են խոսում։ Ես հպարտ եմ նրանցով, որովհետև հայ լինելը նրանց շատ կարևոր հատկանիշ է պարգևել։ Նրանք աշխատասեր են, նպատակասլաց, համբերատար ու խոնար։ Չգիտեմ ինչ բիդենես, ազբատկերները հետ չգիտեմ ինչ բիդենես, համա բիդենես։ Նա իր մեծագույն բաց թողումը համարում էր այն, որ մինչև հիմա չէր եկել Հայաստան։ Խոստացավ, որ կլրացնի այդ բացը։ Եվ իրոք, երկու տարի անընդմեջ եկավ Երևան, մասնակցելու Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնին, որի պատվավոր հյուրն էր։ Հայաստանը գրկաբաց ընդունեց իր արժանավոր ու մեծանուն որդուն։ Տեսածը պատկերացումներից վեր էր։ Միաժամանակ այսքան սեր, հարգանք, ուշադրություն ու հյուրասիրություն։ Սկզբում զարմացավ, հետո հիացավ։ Հիացավ այն ամենով, ինչ հայկական էր։ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը Ալեն Թերզյանին պարգևատրեց Հայաստանի պատվավոր քաղաքացի մեդալով։ Նա շատ մեդալների է արժանացել, բայց հայրենիքում ստացած այս պարգևը հուզումի ու հպարտության մեծ զգացողություն, նաև մեծ պատասխանատվություն առաջացրեց մայր հայրենիքի հանդեպ։ Ինչա հուզված է և ինչապես ճամփորդությունը կյանքիս մեջ պիտի չմոռնամ։ Նա մեկնեց հայրենիքից կրկին ու կրկին այցելելու, իսկ հայրենակիցներին մաղթեց հավատք, հույս, սեր և մկրտություն։